Երկու ամսվա ընթացքում ավականու բարև Երևան խմբակցության անդամները հասցրել են զարմացնել հանրապետական գործընկերներին, վստահեցնում է Դավիթ Սանասարյանը։ Գնացել են իրենց շրջապատներին, խոսացել են դարձել են ավականու անդամները, հա, հանրապետական ազգային ժողովը դարձել, հետևում եք մեր նիստերին, տեսել եք, զզվացնում են, այնքան են հարց տալիս, ելույթ ունենում, հա, անդադ զզվացնելու ենք այդ հարցերը ու ելույթներով։ Դավիթ Սանասարյանի խոսքերով պետք է հասկանալ, որ ավականին ոչ թե ժամանցի, այլ աշխատելու վայր է։ Դրա համար պարտավորություն են ստանձնել ու պետք է իրենց պարտավորությունները կատարեն։ Մինչև այդ նիստերը 15-20 րոպե է տևել, հերթով կարդացել են, ձեռք են բարձրացրել, անցել են առաջ։ Ըստ նրա չի աշխատել նաև նամակների ինստիտուտը։ Լրիվ պայմանավորությունների զանգեն էս սենց, ենի հա, տենց ու վերջ, այդ հարցը գնաց։ Բարև Երևան խմբակցության անդամ Անահիտ Բաղշյանի խոսքերով օրենքով պահանջվում է, որ ավական ու անդամների գրավոր հարցերին պատասխանի անձամբ քաղաքապետը, ինչը չէր իրականացվում։ Տարոն Մարգարյանի հետ վերջին հանդիպումից հետո, սակայն իրավիճակը շտկվել է։ Քաղաքապետը ինքը գրավոր տեղեկացրեց, որ այսուհետ ինքն է պատասխանելու, և այո, այս վերջին նամակները ինքն է պատասխանում, որտեղ շատ կարևոր է, թե ով է կատարողը։ Դավիթ Սանասարյանը փաստում է, ավականում 6 անդամներով չեն կարողանում ազդել քվեարկությունների վրա, սակայն ազդեցության տարբերակ գտել են։ Առաջիկայում դատանուն վիճարկելու են ավականու բազմաթիվ որոշումներ, ի դեպ նա դեմ չեր լինի, եթե ավականու անդամը ստանար աշխատավարձ։ Դրանից Երևանի քաղաքացին կօգտվի, երբ որ մենք գումար հայթայթելու խնդիր չունենանք, շատ կոնկրետ զբաղվենք մեր գործով, որից է ձևով չի տարբերվում պարգամավորի աշխատանքը ու մեր աշխատանքը։